Բարձր շնորհակալություն, որ գտնում եք մեր այսօրվա շնորհանդեսին։ Մենք այսօր մեր հերթական հրապարակումն ենք ներկայացնելու կապած հունվարի և փետրվարի տեղի ունեցած ակտուալ խնդիրների վերաբերյալ։ Ես այսօր այս մեր շնորհանդեսը կոչել եմ Ամոթի Սար, որը ինչպես կարծում կռահել եք, բառախաղ է Ամուլ Սարի հետ։ Իհարկե մենք ունենք անդրադարձ Ամուլ Սարի վերաշահագործման այդ խնդրին, բայց նաև ներկայացվել են մի շարք այլ հիմնախնդիրների վերաբերյալ կարծիքներ հասարակության, բայց կարծում եմ լավ կլինի, որ մենք անդրադառնանք Ամուլ Սարի խնդրին ավելի հանգամանալից այդ տվյալների ներկայացման ժամանակ։ Ինչևից է, մեթոդաբանության մասին խոսենք, հետազոտության մեթոդը հեռախոսային հարցումներին իրականացվել, հարցումների քանակը 1100, հետազոտության ընդհանուր սխալը 3% և հարցման ժամանակահատվածն է 25-ը փետրվարի մինչև 28-ը փետրվար 2023 թվական։ Հետազոտության վայրը Հայաստանի Հանրապետություն, ավելի մանրամասն մեթոդական մասը ներկայացված է ստորև, կարող եք ծանոթանալ ուղարկել ինձ։ Եվ այսպես, առաջի հարցը, հիշում եք, որ վերջերս հրապարակվեց Transparency International-ի կոռուպցիայի վերաբերյալ ցուցանիշը, որտեղ, եթե չեմ սխալվում, որոշակի նվազում ուներ, հա, Հայաստանը, և մենք փորձեցինք հասկանալ այս ցուցանիշի վերաբերյալ հասարակության ընկալումները, ինչպես է փոխվել կոռուպցիայի տարածվածությունը Հայաստանում 2018 թվականի հեղափոխությունից հետո։ 12.7%-ը նշել է, որ միանշանակ աճել է, 19.6%-ը նշել է, որ ավելի շուտ աճել է, այսինքն մոտ 32-33%-ը կարծում է, որ աճ է գրանցվել կոռուպցիան, բայց մենք ունենք 43.4%, ովքեր որ նշել են, որ ավելի շուտ նվազել է, և միանշանակ նվազել է, նշել է 16.9%, այսինքն գրեթե 17%-ը վստահ է, որ կոռուպցիայի տարածվածությունը Հայաստանում նվազել է հեղափոխությունից ի վեր։ Դժվարացել են այս հարցին պատասխանը 7.4%-ը։ Գնահատեք հետևյալ իշխանական ճյուղերի կոռումպացվածությունը 1-ից 5 բալ սանրակով, որտեղ 1-ը ընդհանրապես կոռումպացված չէ, 5-ը լիովին կոռումպացված է, միջին գնահատականն այստեղ բերվեց։ Եվ այսպես գործադիր իշխանությունը, վարչապետ, կառավարություն, նախագահ, նախարարներ 29 բալ են նշվել կոռումպացվածության աստիճանը, գնահատականը 3.1 բալ, ամենաբարձր բալը, ամենաբարձր կոռումպացված է, ճյուղերից նշվել է որպես դատական իշխանությունը, դատավորներ, դատարաններ և հարակիցա մարմիններ, և 3 բալ ստացել է կոռումպացվածության օրենսդիր մարմինը, ազգային ժողով, պատգամավորները և հարակից, այսպես ասած, մարմինները։ Մենք նաև խնդրել ենք գնահատել հետևյալ ծառայությունների ոլորտների կոռումպացվածությունը, նույն սանդրակով, 5 բալ սանդրակով, որտեղ 1-ը շատ ընդհանրապես կոռումպացված չէ, 5-ը լիովին կոռումպացված է, ևս բերված է միջին գնահատականը, և այսպես քրեակատարողական հիմնարկներ 3 բալ, ամենաբարձրը այդ ոլորտներն է որպես կոռումպացված։ Մաքսային ծառայություն 29 բալ, առողջապահություն 29 բալ, հարկային ծառայություն 29 բալ, ըստ երևույթի 29 և 3 բալը շատ չեն տարբերում, բայց ամեն դեպքում ցուցանիշները ներկայացված են, տեսնենք, որ կա որոշակի նվազում, և եթե մենք տեսնենք ամենացածր, այսպես ասած, կոռումպացված ոլորտը, նա նշվել է բարեկային ծառայություն 2.5 բալ։ Ու ստեղ նաև կա սոցիալական ապահովության ծառայություն 26 բալ և քաղաքապետարան, այսինքն վեր ամենանվազ ոլորտները նշվել են այդ 3 կառույցները։